Ասում ես ամեն մարուքի համար չես երթվում, հա, Լիկա։ Աշկից դու այդ Արսենի հետ լավ են ընկերություն ես անում, ուղղակի ինձ խաբում ես։ Բան չկա, հեսա կբռնցնեմ ես քեզ։ Արջերը սրա մեջ ոնց են ապրում։ Փոքրիկ։ Կներեք իհարկե, բայց մենք տանը փոքրիկ չունենք, դուք երևի հասցեն շփոթել եք։ Հաստատ չունեք փոքրիկ։ Չէ, չունենք։ Ահա, ահա է փոքրիկը։ Բարև փոքրիկ։ Բորածես։ Ես եկել եմ հեռավոր Կևյանից, որպիսի ջարդեմ քո ողնաշարը։ Դրաշ դու ես։ Այո։ Լիկա ջան, այս հրաչի հարցերը վերջը չլուծեցիք։ Տիկին տամարով ճիշտ ասած հիմա էլ մոտը Վինի Թուխյան նոպաներ են սկսվում։ Բայց պիտի լուրջ վերաբերվեք, գիտեք, որովհետև արդեն հասարակության համար ինքը վտանգավոր է։ Մուշակ, ես քեզ հասկանում եմ, ծանր շրջանը մոտդ, բայց մի օր մենակ ես մնալու, տաս քեզ սպանես, գնաս անիմաստ տեղը նստես, երեխեքը մնա անտեր։ Լոյս, մի գուցե մի քիչ բացես փագագծերը։ Կբացեմ։ Ես բոլորովին վերջերս հասկացա, որ կա մեկը, ում հետ ես կկարողանամ կապել իմ կյանքը։ Եվ ուզում եմ, որ դու անպայման դրա մասին իմանաս։ Հելո ջան, ես ծաղիկները քեզ։ Կդառնաս իմ կինը։ Լավ, պարզա։ Սա իրոք շատ մեծ անակնկալ էր իմ համար։ Լիլի ջան, սպասի, դու մեզ ճիշտ չհասկացար։ Չէ, Ֆիլո ջան, ամեն ինչ նորմալ է, ես ձեր դեմ ոչինչ չունեմ, ինձ կներեք, հա, ես կնեմ։ Բարձրացեմ, Լիլի ջան։ Բա դու ապուշ չես, ես ինչ ես անում։ Ինչ եմ արել, Ֆիլո ջան, դու չհասցրիր ինձ աշկով տամ ծաղիկը կբերես, ես էլ բերել եմ։ Հա, բա ինչ անշանակու վելո կդառնաս իմ կինը։ Յա, հումոր է անում, խնդալու, չէ՞։ Շատ խնդալու է, սաղս մեռան խնդալ։ Հա, բացում խնդալու է։ Այն օրը գնացինք բժիշկի, բժիշկն ասում է սիրտը ճարպակալելա, դրա համար է տենց մեծ։ Խորուր տվեց, ասեց գնացեք սպորտի։ Ես էլ մտածեցի տարա շախմատի, ցավը տանեմ։ Այն շախմատն էլ է սպորտ, ձիկը տենա, թակավոր կքշի։ Ասացս ինչա, ստեմ երկու շենք ներքևա պարապունքի տեղը, ես էլ ասեցի գամ ձերյան մի քիչ իրար հետ սեմուշկա կչրթենք, մի երկու բարկը թրչենք, միջև ֆակուլտատիվը կպրսնի, կետամ կվեգալեմ, կետամ… Շարունակենք մնալ լավ ընկերներ, կամ էլ ընկերուհիներ։ Խր, ես քեզ ոնց ապացուցեմ, որ ես նորմալ տղա եմ։ Հավատացի որ ես կանք։ Հաստվարցի, Հաստվարի մի ծելնի սուրջն է։ Սա ռոյալի նով լուծվող սուրջն է, երկու տեսակի, պրեմյում և գոլդ։ Վստահ եք, որ սա ձեր սրճարանի ամենա պատճառվող սուրջը կլինի։ Հարգելի առաքիչ,
Գովազդ մովազդ մի արա, կարիքը չկա։ Հեսա կփորձենք, դուրներս կգա, երկու յաշիկ կվերցնեմ։ Դուրս չի գա, երկու յաշիկ չեմ վերցնի, ցավը տամ։ Բայց լավն է։ Հա, շատ լավն է։ Բա, էս գոլդի շպրոբա 999-ը։ Հա, դե ուրեմն վերցնում եմ։ Երկու յաշիկ վերցնում եք։ Չէ, 999-ը։ Ինչ ձեր մատուցողը ու թեթև ձեռքով արդեն այս մասին բոլորը գիտեն։ Մի խոսքով, քեզ ու Ռուբոյին բարի բախտ եմ մաղթում։ Մի ապարիկի ծերանակ։ Լսում եմ, հարգելիս։ Տաթե։ Ինչ։ Տաթե, դու տնորեն ես թե կատու։ Դու տամորա։ Եթե հարցը վերաբերվում է իմ արժանապատվությանը, ես ոչ թե կատու եմ, այլ առյուծ։ Տիկին տամորա, տաթևը մեղավոր չի, լրիվ զառանա մեղավոր։ Ես ուղղակի ապարիկ էի վերցրել, Տաթևը փաթաթվեց, ինչ շնորհավորեց, ընդամենը այդքան բան։ Ինչ իմանանք, որ ես Զառը Շամշերը օրվա կադրա բռնացնելու ու համահայկական ռեպորտաժ տա։ Դե որ տենց է, ուրեմն բացատրեք, ինչի էիք իրար այդ ժամերով գնում պահես, հա՞։ Կամ ինչի՞ համար էիք իրար կյանքս ասում, հա՞։ Զառա ջան, դա քեզ չի վերաբերում։ Ի վերջո, սերը էնպիսի բան է, սերը աթարին էլ է կպնում։ Բայց ես իմ վերջնական խոսքը հիմա կասեմ։ Ինձ դուր չի գալիս այդ ավելորդ սիլիբիլիները։ Ես պահանջում եմ, որպեսզի բոլորդ աշխատանքի վայրում ունենակ գործնական հարաբերություն։ Եթե ուներ Թե չես տելևիզորով ինչ ասես ցույց չի տալիս, ես երեխան ինչ ասես չի սովորում։ Սրա հերոսը փողացան, մեկը մյուսի սպանեց։ Վերջ, այսօրվանից որոշված է, միչև իշխանիկը 18 տարեկան չդառնա, այս տարի տելևիզոր դալ չկա։